Այլևս անհնար է հավատալ, որ Մելինե Դալուզյանը կինը։ Հայաստանի կանանսանամարտի ֆեդերացիայի նախկին անդամ Մելինե Դալուզյանը Facebook-յան իր էջումն ու լուսանկարները հրապարակել, որոնց նայելիս գրեթե անհնար է հիշել, որ նա իգական սեռի ներկայացուցիչ է։ Մելինեն անգամ իր անունն է փոխել եւ այժմ գրանցված է որպես Մել Դալուզյան։ Այսպիսին էր Մելինե Դալուզյանը սեռը փոխելուց առաջ։Այսպիսին է նա այսօր։